Ստեփանակերտ։ Ստեփանակերտն է։ Ալո, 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 այստեղ ողջույն ձեզ, ձեզ խոսում է Վազգեն Կաթողիկոսը։ Այստեղ հավաքված ենք Զորի սենյակում, բոլոր հացադուլ անողները եւ ուրիշ ընկերներ այստեղ շատ, եւ հանդիսավոր պահ է, երբ նրանք հացադուլը վերջացնում են եւ սկսում են իրենց կյանքի նոր ճանապարհը շարունակելու իրենց սրբազան գործը։ Այս հանդիսավոր պահը պատմական է եւ իրենց համար, եւ մեզ համար, եւ մեր ողջ ազգի համար, եւ կարծում եմ մանավանդ ամբողջ Արցախի հայության համար։ Այս առիթով ես շատ հուզված եմ եւ սրտանց իմ ողջույնը եւ օրհնությունն եմ ուղարկում ձեզ, ղարաբաղցիներիդ բոլորին, որպեսզի ամուր, միասնական, վճռական, մեկ մարդու պես անսասան մնան, մինչեւ վերջնական հաղթանակը արդարության եւ ազատության։